Բարև ձեզ, ես Քրիստիանն եմ, Հայաստանից եմ, Հայաստանում ծնվել մեծացել, սովորում եմ Երևանի պետական բժշկական համալսարանում, միացել եմ նախաձեռնությանը, որովհետև համարում եմ, որ ամեն հայ պետք է իմանա մի պարզ հստակ բան, ով է նա, որտեղից է եկել և ուր է գնում։ Իմ կոչն է ամբողջ հայությանը պահպանել սեփական ժառանգությունը, այնպես որ լինելով ամենահնագույն ազգերից մեկը, լինենք նաև, ցավալի ասել, բայց վերջին ազգը, ինչև վերջը։